ներ, մենք իհարկե հասկանում ենք Հայաստանի Հանրապետությունում, որ այդ բուն իմաստով դեռ տեղի չի ունեցել, ոչ այս 25 տարիների ընթացքում, ոչ էլ այս նախորդ ընտրությունները, որը տեղի ունեցան, արդեն անցած ընտրությունները իբրև թե ընտրություն էին, բայց իրականում իհարկե նրանք տեղի չունեցան ազատ հավասար և արդար պայմաններում, մենք սա հասկանում ենք, բայց սա դիտարկում ենք որպես քաղաքական գործընթաց, և քաղաքական պայքարի միջոց, և այս քաղաքական պայքարի միջոցով մենք պատրաստվում ենք նաև գրավել Երևանի քաղաքապետարանը։ Իսկ տեսակետ կար, որ արժեր, որ ելքը և երկիր ծիրանին միասին մասնակցեին, որպեսզի ընդդիմության կոնսոլիդացիա լիներ։ Ինչու ոչ։ Նախ պետք է ասեմ, որ դուք տեղեկացված եք, որ շուրջ 2 ամիս առաջ ես մերժեցի այս դաշինքների գաղափարը, որովհետև դաշինքները ձևավորվեցին և ձևավորվում էին բավականին սպոնտան, արհեստական և ոչ գաղափարի սկզբունքների և ծրագրերի շուրջ, իսկ եթե չկա գաղափարախոսություն, միանման գաղափարախոսություն, սկզբունքներ և ծրագիր, ապա դա չի կարող լինել արդյունավետ միավորում և ժամանակի ընթացքում և շատ կարճ ժամանակում այդ միավորումը ձախողում է ունենում։ Դա ցույց է տվել ոչ միայն իմ շուրջ 10 տարվա փորձը քաղաքականության մեջ, այլ նաև այս 25 տարիների մեր քաղաքական փորձը, որ այսպիսի միավորումները իհարկե արդյունավետ չեն, և ամենակարևորը, եթե չկա նույնատիպ ծրագիր, նույնանման գաղափարախոսություն և սկզբունքներ, ապա ում հետ ես դու միավորվում։ Ես գտնում եմ, որ պետք է լինի հստակ ծրագիր, գաղափարախոսություն և սկզբունքներ, և դու պետք է այդ գաղափարախոսությունը, ծրագիրը և սկզբունքը առաջ մղես։ Լևոն Զուրաբյանը քիչ առաջ չպազրույցում ասաց, որ իշխանությունները Երևանի ավական ընտրություններում ունեն իրենց պլանը, և այդ պլանում տեղավորվում են այն ընդդիմադիրները, որոնք առաջադրվել են։ Ինչքանով եք համաձայն դրա հետ։ Ես չեմ փորձելու մեկնաբանել պարոն Զուրաբյանի կարծիքը, բայց պետք է ասեմ, որ այո, գործող այս ապօրին իշխանությունը ունի իր ծրագիրը, իր պլանը, բայց դու պետք է այդ ծրագիրը և պլանը իհարկե խախտես և գործես այդ ծրագրից և պլանից դուրս և անակնկալներ մատուցես և գրավես քաղաքապետարանը։ Դու խոստանում ես նման անակնկալներ, որոնք որ անսպասելի են։ Ես փորձելու եմ անակնկալներ մատուցել, տեսնենք ինչ է դա մեզ ապագա, ինչպիսի ապագա դա մեզ կխոստանա։ Իսկ հաշվի առնելով, որ դուք նորաստեղծ կուսակցություն եք, ձեր շանսերը ինչպես եք գնահատում, միգուցե հավանդական հարց է, բայց քանի որ նորաստեղծ կուսակցություն եք դրա համար։ Շանսերի մասին ես չեմ խոսելու, որովհետև դա ցույց կտա ժամանակը, կապ չունի նորաստեղծ է, թե հին է, կարևորը թե ինչպիսի ծրագիր կներկայացվի այդ կուսակցության կողմից, քաղաքական ուժի կողմից, և որն է նրա և կարճատև և երկարաժամկետ ծրագիրը և տեսլականը, սա շատ կարևոր է։ Մենք այս ընտրությունները դիտարկում ենք որպես քաղաքպետության ընտրություններ, սրանք քաղաքական ընտրություններ են, այսինքն այդ տեսանկյունից սա քաղաքական լուրջ գործընթաց է, և հենց այս տեսանկյունից մենք ներկայացնելու ենք մեր մոտեցումները։